Հարգելի Տիկին Գյոթեմյուլլեր, ուրախ եմ ձեզ կրկին ողջունել Հայաստանում։ Dear Ms. Ghyоթեմյուլլեր, I'm glad to welcome you again in Armenia. 25 տարի առաջ հիմք դրվեց Հայաստանի եւ Հյուսիսատլանտյան դաշինքի միջև գործընկերային հարաբերությունների։ Այդ քառորդ դարի ընթացքում մեր փոխգործակցությունն աճել համալրվել է նոր բովանդակությամբ։ 25 years ago, foundation of partnership relations between Armenia and North Atlantic Treaty Organization were laid. During the quarter century, our collaboration has developed and was enriched with new content. Ձեր այցելությունը լավ հնարավորություն է ամփոփելու անցած ճանապարհը եւ նախանշելու հետագա համագործակցության ուղիները։ Your visit is a good opportunity to summarize the past and outline future ways of cooperation. Ինչպես գիտեք, դեկտեմբերի 13-ից 18-ը Հայաստանում անցկացվում է ՆԱՏՕ-ի հերթական ավանդական արդեն դարձած շաբաթը, որի շրջանակներում տեղի ունենում մի շարք միջոցառումներ ու սեմինարներ։ As you know, on December 13 to 18, a regular NATO week is held in Armenia, which includes a number of events and seminars. Մեր հանդիպման ընթացքում երկուստեք կարևորեցինք բարձր մակարդակի քաղաքական երկխոսության եւ պարբերական շփումների շարունակականությունը։ During our meeting, we have highlighted the importance of continuity of high-level political dialogue and regular contacts. Գոհնակությամբ արձանագրեցինք, որ հաջողությամբ սկսվել է իրականացվել Հայաստան-ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների թվով 5-րդ ծրագիրը։ We were pleased to note that Armenia-NATO 5th Individual Partnership Action Plan is being successfully implemented. Ընդգծեցինք Հայաստանում ՆԱՏՕ-ի վստահության հիմնադրամի գործունեության պրակտիկ իրականացման կարևորությունը։ We emphasized the importance of practical implementation of the activities of the NATO Trust Fund in Armenia. Հայաստանը շարունակում է իր կարևոր ներդրումն ունենալ միջազգային խաղաղության եւ կայունության հաստատման, ՄԱԿ-ի եւ ՄԱԿ-ի հովանու ներքո իրականացվող հավաքական ջանքերում անվտանգության սպառողից վերածվելով անվտանգության մատակարարողի։ Armenia continues its important contribution to the collective efforts towards the establishment of international peace and stability undertaken by the UN and under UN auspices by transforming from a security consumer into a security provider. Մեր երկիրն ինքը ունենալով անվտանգության լուրջ մարտահրավերներ իր նպաստն է բերում աշխարհի այլ կետերում անվտանգության եւ կայունության պահպանման եւ անամրապնդման գործին։ Our country itself, having serious security challenges, contributes to the preservation and strengthening of security and stability in other parts of the world. Տիկին Գյոթեմյուլլերի հետ միասին անդրադարձ կատարեցինք մի շարք տարածաշրջանային միջազգային հրատապ խնդիրների։ Together with Ms. Ghyоթեմյուլլեր, we touched upon a number of urgent regional and international issues. Տիկին գլխավոր քարտուղարի տեղակալին ներկայացրեցի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի շուրջ վերջին զարգացումները, հիմնահարցի բացառապես խաղաղ կարգավորման ուղղությամբ Հայաստանի եւ Մինսկի խմբի համանախագահ երկրների համատեղ ջանքերը։ I presented to Ms. Deputy Secretary General the recent developments around the Nagorno-Karabakh conflict, the joint efforts of Armenia and the Minsk Group co-chair countries aimed at exclusively peaceful settlement of the conflict. Այս համատեքստում մենք կարևորում ենք ՆԱՏՕ-ի աջակցությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ջանքերին եւ մոտեցումների։ In this context, we attach importance to NATO's support to the efforts and approaches of the OSCE Minsk Group co-chairs. Տիկին Գյոթեմյուլլեր, կրկին անգամ ողջունում եմ ձեզ Հայաստանում եւ սիրով խոսքը փոխանցում եմ ձեզ։ Ms. Ghyоթեմյուլլեր, I welcome you again in the Yerevan. Please, the floor is yours. Thank you. Thank you very much, Minister Nalbandyan. It is great to be back in Yerevan again as Deputy Secretary General of NATO this time. I want to thank you for our constructive discussions so far today. Նախարար Նալբանդյան, շնորհակալ եմ ջերմ ողջունի համար։ Ինձ համար իսկապես հաճելի է գտնվել Երևանում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնում եւ ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել մեր այսօրվա կառուցողական քննարկման համար։ As the Minister said, we spoke about current security challenges and how we can take our cooperation farther. Ինչպես պարոն նախարար նշեց, մենք խոսեցինք մեր ներկայիս անվտանգության մարտահրավերների, ինչպես նաև մեր համագործակցության ընդլայնման հնարավորությունների մասին։ NATO and Armenia have developed a partnership over 25 years.
Հայաստանը եւ ՆԱՏՕ-ն համագործակցություն են ծավալում արդեն 25 տարի։ Cooperation between NATO and Armenia is in both of our interests. Համագործակցությունը ՆԱՏՕ-ի եւ Հայաստանի միջև բխում է մեր փոխադարձ շահերից։ Earlier this year, Armenia agreed to a new individual partnership action plan with NATO, and we will be working together more closely on interoperability, defense education, and defense reform. Ավելի վաղ այս տարի Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ համաձայնեցրեց իր նոր անհատական գործընկերության գործողությունների ծրագիրը, որի շրջանակներում մենք սերտորեն համագործակցում ենք փոխգործունակության, ռազմական կրթության եւ պաշտպանական բարեփոխումների բնագավառներում։ And we stand ready to work with you, Minister, on the priorities that you have chosen. Եվ մենք աշխատելու ենք մեր արժեվ դրված առաջարկությունների հիման վրա։ We will soon be launching a new trust fund to help Armenia destroy surplus armored vehicles in line with international obligations. Շուտով մենք գործարկելու ենք նոր վստահության հիմնադրամ ուղղված Հայաստանի ոչ պիտանի զրահամեքենաների ոչնչացմանը միջազգային պարտավորությունների համապատասխան։ We are grateful for Armenia's important contribution to our resolute support mission in Afghanistan and for your contribution to our KFOR peacekeeping mission in Kosovo. Մենք շնորհակալ ենք Աֆղանստանում վճռական աջակցության առաքելության մեջ Հայաստանի կարևոր ներդրման համար, ինչպես նաև Կոսովոյի ուժերի խաղաղապահ առաքելությունում ձեր աջակցության համար։ Minister, I want to thank you and your ministry for organizing the NATO week. You mentioned it in your own remarks. Պարոն նախարար, ես նաև ցանկանում եմ ձեր շնորհակալություն հայտնել ՆԱՏՕ-ի շաբաթվա կազմակերպման համար։ And also for organizing a workshop on women, peace, and security in Yerevan. Today, I just spoke there a few moments ago. Ինչպես նաև կանանց անվտանգության եւ խաղաղության վերաբերյալ աշխատաժողով կազմակերպելու համար, որտեղ ելույթ ունեցա քիչ առաջ։ This initiative began as a United Nations Security Council resolution which promotes the rights and the leadership of women, both in and out of conflict zones. Այս նախաձեռնությունը սկզբնավորվել է որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև, որն ուղղված է հակամարտային գոտիներում եւ դրանից դուրս կանանց իրավունքների եւ առաջնորդության ամրապնդմանը։ Societies are safer and fairer when women are empowered to take full part. Հասարակություններն ավելի անվտանգ եւ արդար են, երբ կանայք լիազորված են լիիրավ մասնակցությամբ։ All of the NATO allies and partners in the Euro-Atlantic Partnership Council have adopted a policy and plan to implement the main planks of the Women, Peace and Security Resolution. ՄԱԿ-ի կողմից այդ բանաձևի ընդունումից անմիջապես հետո ՆԱՏՕ-ի անդամ բոլոր պետությունները, ինչպես նաև Եվրոատլանտյան գործընկերության խորհրդի բոլոր գործընկերները որդեգրեցին բանաձևի առանցքային դրույթների իրականացման քաղաքականություն եւ ծրագիր։ And Armenia, of course, is one of those partners. Եվ իհարկե Հայաստանը այդ գործընկերներից մեկն է։ We are able to work together in many different fields that are in our mutual interest. Այսպեսով մենք ունակ ենք միասին աշխատելու մի շարք տարբեր ոլորտներում մեր փոխադարձ շահերից ելնելով։ And Minister, I look forward to continuing our cooperation. Եվ պարոն նախարար, ես անհամբեր սպասում եմ մեր համագործակցության շարունակմանը։